Constanța Seng Park mi-a terasun, ai sărașali urva hamar, ai surp kiraki urva hamar, urtele mi-a sperit la asteh, e uzume vor, iș, hokio fepi mes, vor pisi meng, unenang, hoku așker, e tesneng, ai park vor astvas patrastele, irien havatatsoneri hamar. Սիրելի եղբայրներ քուրեր, ես այսօր ուզում եմ խոսել Հովհաննու ավետարանի երրորդ գլխից, երբ որ Հիսուսը, երբ որ ներողություն, այստեղ Նիկոդեմոս երբ որ հանդիպում է Հիսուսին, հիշերով գալիս է Հիսուսի մոտ, Նիկոդեմոսը հրեից իշխան էր, քահանա էր, երբ որ Հիսուսի քով եկավ, շատ հարցեր պարզելու համար, Հիշերով եկա, որպեսզի ուրիշ քահանաները չտեսնեն։ Եվ այստեղ Հիսուսը երկու անգամ Նիկոդեմոսին ասեց պետք է։ Այս երկու պետք է բառերի մասին է, որ ես ուզում եմ խոսել, պետք է քեզ եւ այլն։ Ուրեմն Հիսուսը, երբ որ Հիսուսի մոտ եկավ, հարցրեց Ռաբի, ասես, գիտենք, որ դու Աստծուց մեծ վարդապետ եկած ես, բանսի մեկը չկրնալ նրան հրաշները, զորոնք դու կնես, եթե Աստված իրեն հետ չլա։ Իհարկե Նիկոդեմոսին հետաքրում էր, թե այդ ինչ հրաշներ ա, դա ո՞նց ա կատարվում, եթե Աստված մարդու հետ չլի, մարդը չի կարա այդ հրաշներն անի։ Այսինքն Նիկոդեմոսին հետաքրում է այդ գիտությունը, այդ հրաշների մասին այդ գիտությունը, բայց ինչ ասեց Հիսուսի պատասխան իրան, Հիսուսը պատասխանեց և ասեց, ճշմարիտ, ճշմարիտ կսեմ քեզի, եթե մարդ մեր նորեն չծնանի, չկրնալ Աստծո թագավորությունը տեսնել։ Այսինքն Նիկոդեմոս եկել էր ուրիշ հարցով, բայց Հիսուսը ուրիշ բան ասեց իրան։ Նա եկել էր իմանալու, թե ինչպես պետք է հրաշները կատարի, բայց Հիսուսը լրիվ ուրիշ բան ասեց։ Ասեց, քեզ պետք է Նիկոդեմոս, քեզ պետք չի, թե դու իմանաս հրաշները բան ոնց անում, քեզ ամենակարևոր բանը նա է, որ Նիկոդեմոս, որ դու նորից ծնվես։ Հիմա եթե նայենք, Նիկոդեմոսը բարի մարդ էր, լավ մարդ էր, բայց Հիսուս իրան ասեց, քեզ պետք է նորից ծնվես։ Նիկոդեմոսը նրան ասեց, ինչպես կնա մարդը ծնանի, որ ծերացած է, հնարավոր բան է, որ նորեն իր մորը որովայնը մտնի ու ծնանի։ Հիսուս պատասխան տվավ, ճշմարիտ, ճշմարիտ կսեմ քեզի, եթե մարդը ջուրեն և հոգեն չծնանի, չկրնալ Աստծո թագավորությունը մտնել։ Մարմնի ծնվածը մարմին է, հոգու ծնվածը հոգի է, և ուրեմն դուն մի զամանալ, որ քեզի ասի պետք է ձեզի նորեն ծնանել։ Այս առաջի պետք է խոսքը Հիսուս օգտագործում է Հովհաննու ավետարան երրորդ գլուխ, յոթերորդ խոսքը, նորից եմ կարդում, դուն մի զարմանար, ասին Հիսուս ասում է Նիկոդեմոսին, դուն մի զարմանար, որ քեզի ասի պետք է ձեզի նորեն ծնանել։ Ուրեմն պետք է ձեզի նորեն ծնանել, ուրեմն ինչ պետք է մարդուն առաջերդին, ցանկացած մարդու, լինի դա Նիկոդեմոսը, լինի դա թեպետ ինքը բարի մարդ էր, թե լինի ցանկացած մի այլ մարդ, որ չարության բազմամբ սպանություններ անում կամ լավ բարի համբավ ունի, ցանկացած մարդու ինչ անհրաժեշտ։ Իհարկե այս երկու պետք է խոսքերը շատ կարևոր ու հսկայական ու շատ մեծ ուժ ու խորություն ունեն իրանց մեջ։ Թեկուզ շատ կարճ այս խոսքը, պետք է, որ ասում է Հիսուսը, պետք է քեզի նորեն ծնանի, բայց այն պարունակում է մի ամբողջ հատոր ավետարանական ճշմարտություն վերեստին ծնունդի մասին։ Ինչ տեսակետից էլ, որ մենք նայենք, առաջինը, ամենից առաջ մենք կարդում ենք Հովհաննու 3:7-ում, որ դու մի զարմանար, ասում, որ քեզի էսի պետք է ձեզի նորեն ծնանի։ Այստեղ մենք տեսնում ենք հին մարդու ամբողջությամբ մերժումը։ Հիսուսը Նիկոդեմոսին չասեց, Նիկոդեմոս, դու շատ բաների մեջ լավ արդյունքի ես ասել, բարոյականության մեջ բան, մի քիչ էլ որ աշխատես քո վրա, ամեն ինչ լավ կլինի։ Այստեղ մենք տեսնում ենք, որ Աստված, Տեր Հիսուս Քրիստոսը, ուրեմն հին մարդու մերժումը, ամբողջությամբ հին մարդուն մերժեց Նիկոդեմոսին, որպես մարդ, որպես թեպետ բարի մարդ մերժեց և ասեց, Նիկոդեմոս, դու մի մտածիր, թե դու լավ մարդ ես, քահանա ես, կամ ինչ ես, քեզ պետք է նորից ծնվել։
Նույնիսկ նրա Նիկոդեմոսի լավ բաները, եթե առանձնացնենք, դա որևէ արժեք չունի, որևէ նշանակություն չունի. Եթե մեզ պետք է նորեն ծնանալ, ուրեմն ոչ մի արժեք չունի, թե ես ինչպիսի մարդ եմ, այսօր այս պահին ինչպիսին եմ, ով եմ ես, ինչով եմ զբաղվում, ինչ կարող եմ ես անել, ինչ կրթություն ունեմ, ինչ ազգ եմ, բոլորովին կարիք չկա, որ մենք սա քննարկենք ու դնենք, մեզ մի բան է պետք, որ մենք հասկանանք, որ մեզ պետք է նորից ծնվել, նորից եմ կրկնում, անկախ մարդու բարոյական վիճակից, անկախ մարդու ազգությունից, անկախ մարդու հարստությունից, փառքի չգիտեմ ինչի, ով էլ ուզում ես եղիլ, ով մարդ, քեզ պետք է նորից ծնվել. Կնոջից ծնված մարդը գալով աշխարհ ունենում է իր ծնողի կերպարը. Ադամ ընկել էր, Ադամը ուներ ընկած վիճակ, մերժել էր Աստծուն և դուրս էր վրընտվել եդեմական պարտեզից, և դրա համար էլ Ադամը նախ ուներ իր ստեղծողի պատկերը, և մենք կարդում ենք իրար այդ մասին, մենք խոսել ենք, որ երբ որ Աստված ստեղծեց մարդուն, ասեց եկեք մեր պատկերով և մեր նմանությամբ ստեղծենք մարդուն, բայց հետո 26 խոսքում կարդում ենք, որ ասում է, և Աստված ասեց, մեր պատկերում մեր նմանության պես մարդ տնենք, և ծովի ձկներ երկնքի թռչունի անասունու բոլոր երկրի սողացող բոլոր սողուններուն թողիշե, թե մետ ասա մեր պատկերն և մեր նմանությանը մարդ ընենք, ստեղծենք, բայց հաջորդ համարի մեջ մենք կարդում ենք, որ և Աստված իր պատկերովը ստեղծեց մարդը, Աստծո պատկերովը ստեղծեց զանիկա, արու եվեք ստեղծեց զանոնք, այսինքն հաջորդ համարի մեջ տեսնում ենք, որ Աստված միայն պատկերովը ստեղծեց, նմանությունը չկա, հապա ինչ եղավ այդ նմանությունը, չէ՞ որ Աստված ասել էր մեր պատկերով և մեր նմանությամբ, այդ մասին ես խոսել եմ, բայց կարճ կարող եմ ասել, որ հետագայում այս խոսքի ընթացքում, բայց դա շատ կարևոր մի բան է, որը մենք պետք է դա խորապես հասկանանք. Հիմա Ադամը ուներ իր ստեղծողի պատկերը, ոչ թե միայն նմանությունը, այլ պատկերն ուներ. Ստեղծողը, երբ որ Ադամը ստեղծված էր հողից, և նա ուներ իր ստեղծողի պատկերը. Բայց երբ որ մի քիչ առաջ գնանք, 5-րդ գլխում, օրինակ, ծննդոց 5-րդ գլխում, կարդում ենք այս Ադամի ազգաբանության գիրք, այն օրը, որ Աստված մարդը ստեղծեց, Աստծո պատկերով նրա զանիքա, այսին Ադամին Աստծո պատկերով նրա, բայց հիմա շարունակությունը տեսեք, արու և եկ ստեղծեց զանոնք, և որդնեց զանոնք, ու անոնց ստեղծման օրը, անոնց անունը Ադամ դրավ, և Ադամ 130 տարի ապրեցավ, և իր նմանությունով իր պատկերին պես մարդ որդի ծնավ, և անունը Սեթ դրավ, և Ադամի օրերը Սեթի ծնան, 730 տարի եղան, ուրեմն ստեղ տեսնում ենք, որ երբ որ մենք տեսնում ենք, երբ որ Ադամը 130 տարի ապրեց, գրվածա, որ իր նմանությունով է, և իր պատկերին պես, շեշտում է հասնուկ ստեղ, իր նմանությունով և իր պատկերին պես, չի ասում մենակ պատկերին պես, որովհետև Սեթը ծնված էր, իսկ Ադամը ստեղծված էր, տարբերություն կա ծնված և ստեղծվածի միջև, իհարկե շատ կա, բայց Սեթը ուներ իր ծնողի թե պատկեր ուներ և թե նմանություն ուներ, բայց Ադամը ուներ միայն պատկերը, բայց ինչ եղավ այդ, կարճ ասեմ, որ սա իհարկե շատ խորը թեմա է, բայց ինչ եղավ Աստուան խոսքը, որ ասավ մեր պատկերը և մեր նմանությունը, նմանությանը պես մարդ ենք, ուրեմն առաջին մարդը Ադամը հողեղեն էր, ստեղծված էր պատկերին պես, երկրորդ մարդը Հիսուսը երկնքից էր, և ուներ Աստծո և պատկերը և նմանությունը, ուրեմն Հիսուսի մասին էր այդ խոսքը, որ Աստված Ադամի միջոցով մեր եկավ հասանք Հիսուսին, ուրեմն Աստծո նպատակը Հիսուս մարդ ունենալն էր, և որի միջոցով ծնել եկեղեցին, և այսօր դուք ինչպես տեսնում եք կակ, դա սա Հիսուսի շնորհքն է, որ դուք այսօր ստեղ եք, ուրեմն սիրելիներս, սա այս մասին ես չեմ ուզում խոսեմ, որովհետև սա լուրջ խնդիր է, օրինակ նորից կարող ենք ասել, որ ծննդոց 9:6-ում էլ է ասում, որ ծննդոց 9:6-ն նորից պատկերի նմանության մասին է խոսում, այսպես ասում, և ահա ծննդոց 9-րդ գլուխ 6-րդ խոսքը, տեսեք ինչ ասում,
Over martu ariun tape, i ariun al marte pidi tafi, canzi asvat ir patkerim pes tehcez marte. Tehnorița asum, ir patkerim pes tehcez marte. Uremen, hima tesec. Uremen, stehcvațe căruma stehcovi patkere. Țânvațe căruma e patkere, e nemanuciune. Uremen, iete meng hima țânvenc, verestim țânvenc. Uremen, petke meng. Մեզ ծնանողի և պատկերը կրենք, և նմանությունը կրենք։ Իսկ Ադամի ծնվալու դեպքում, Ադամը միայն պատկերն ուներ, և դրա համար մենք միայն պատկերը կունենանք, բայց երբ որ մենք ծնվենք վերստից, Աստծո ծնվենք, կունենանք Աստծո և պատկերը և նմանությունը։ Քրիստոսը որպես երկրորդ Ադամ ունի Աստծո պատկերը և Աստծո նմանությունը։ Հիմա ասում եմ, պետք է ձեզ նորեն ծնալին։ Այստեղ մենք տեսնում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսի խոսքի զորությունը, նա Նիկոդեմոսին չասեց, թե Նիկոդեմոս, դու պետք է հուղվես, դու ճիշտ ես, շատ բաներում լավ ես, լավ որակներ ունես, բայց դու պետք է հուղվես, այսինչ հարցերում դու պետք է հուղվես, կամ դու պետք է փորձես ավելի լավ լինել, կամ դու պետք է փոխես քո կյանքի ձևը, այսպիսի բան չասեց Նիկոդեմոսին, թեպետ Նիկոդեմոսը ինքը բարի մարդ էր, այլ ուղիղ ասես Նիկոդեմոս, քեզ պետք է վերստին ծնվել, այսինքն նոր ծնվել, ինչպիսի մարդ էլ որ դու լինես, լավ լինես, վատ լինես, ով էլ որ լինես, քեզ նորից պետք է ծնվել։ Եթե Հիսուսը պահանջեր, որ Նիկոդեմոսը իր կյանքը լավացներ, այսինքն լավ էր, մի քիչ լավացներ, դա լրիվ հասկանալի կլիներ Նիկոդեմոսին։ Նիկոդեմոսը դա հասկացավ, բայց Նիկոդեմոսին, երբ որ Հիսուս ասավ, քեզ պետք է վերստին ծնվել, Նիկոդեմոսը չհասկացավ, ասավ, ինչպես կարելի է մարդը նորեն իր մոր որովայինը մտնի և ծնվի, դա ինչպես կարող է լինել, Նիկոդեմոսը ասավ Հիսուսին, Հովանու 3-ին է, վերստին ծնվել, այս խոսքերը կարող է հասկանալ լինել միայն նրան, ով արդեն հասել է այդ կատարելագործման նշանին, սահմանին է հասել, Եվ այլ էլ ստեղ չունի իր կյանքը լավացնելու, դրա համար արդեն հասկանում է, որ հասել է այդ աստիճանին, բայց արդեն ինչ-որ բան է իրան պակասում, և նա հասկացել է, և այդ մարդը արդեն կարող արդեն հասկանալ ինչ կնշանակի վերստին ծվել, կամ նա ով տեսնում է իրեն սնենկացած, կարծես բանկրոտ եղած վիճակում, այլևս ոչ մի կոպեկ չունի կործաման եզրին, այդ մարդը միայն կարող է հասկանալ, ինչ է նշանակում վերստին ծնվել։ Այս փոքրիկ մի խոսքի մեջ պետք է կա շատ մեծ ու հսկայական ուժ։ Նույն ձևով նա դիմում է հարբեցողին, նույն ձևով նա դիմում է աշխարհի բոլոր տեսակի մարդկանց, ավազակներին, հարբեցողներին, մաքսավոյին աշխատողներին, բոլոր տեսակի մարդկանց Հիսուսը նույն բանն ասում, քեզ պետք է վերստին ծնվել։ Նա դիմում է ցանկացած դասի մարդկանց, ցանկացած պաշտոնի մարդկանց և տարբեր բնութագիր ունեցող մարդուն, դու պետք է նորից ծնվես։ Այս խոսքը շատ մեծ ազդեցություն ունի մարդկանց գիտակցականության վրա, քան ցանկացած մի այլ կանչ, որի հիմքում ընկած է բարոյականությունը։ Մենք շատ հաճախ եղբայրներ ունենք, բարոյականություն ենք քարոզում։ Բարոյականությունը մարդուն չի փոխվի, կոմունիստներն էլ էին բարոյականություն քարոզում, աշխարհի շատ քարոզիչներ, շատ բաներ մինչև վերջ բարոյականություն են քարոզում, բայց բարոյականությունը չի կարող փոխել քեզ, մարդուն փոխում է ավետարանը, մարդուն փոխում է Քրիստոսը, դրա համար մենք պետք է եղբայրներ քուրեր, ոչ թե աշխատենք մեզ լավացնենք, ավելի բարոյական դառնանք, այլ մենք պետք է հասկանանք, որ մեզ պետք է նորից ծնվել։ Հիմա սիրելիներս, երկրորդ դեպքում, ինչ աստեղ ասում, ուրեմն թե լավն ես, թե վատ ես, ինչպիսի որ մարդ է լինես դու, քեզ այդ բանը պետք է, առաջի պետք է ստայա, որ քեզ պետք է նորից ծնվել, երկրորդ պետք է որ նա, այդ դեպքում հիմա հարց առաջանում, ինչ պետք է անի մարդը, ինչ պետք է անի, որպեսի ունենա նոր կյանք, այսինքն վերստին ծնվի, այս հարցի պատասխանը տալիս է նորից մեր Տեր Հիսուս Քրիստոսը, Հովանու 3-րդ գլխի 14-15 համարները մեջ կարդում ենք, Հովանու 3-րդ գլուխ 14-15 համարներ, 3-րդ գլուխ Հովանու ավետարան
Երրորդ գլուխ 14-15 համարների մեջ կարդում ենք հետևյալը. Եվ ինչպես Մովսես անապատի մեջ օձը բարձրացրուց, այնպես պետք է որ մարդին մարդով բարձանա, որպեսզի ամենով անոր հավատա չկորսվի, հապա հավիտենական կյանք ունենա. Վանսի Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվա, որպեսզի ամենով անոր հավատա չկորսվի, հապա հավիտենական կյանք ունենա. Ահա այս 14 խոսք, ուրեմն Հովանու 3:7 և 3:14, այս երկու տեղերում գրված այդ պետքեի մասին, նորից եմ կարդում, և ինչպես Մովսես անապատի մեջ օձը բարձրացրուց, այնպես պետք է, որ որդին մարդով բարձրանա, որպեսզի ամենով որ նրան հավատա չկորսվի, հապա հավիտենական կյանք ունենա. Սիրելի եղբայրներ, քույրեր, հիմա եկեք նայենք, ինչպես Աստված անապատի մեջ օձին բարձրացրեց, և ինչպես էին մարդիկ նայում և բժշկում. Այդ մասին գրված է Թվոց 21-րդ գլխում։ Թվոց 21-րդ գլխում կարդում ենք հետևյալը, որ ուրեմն անապատ տեղում էին գտնվում Իսրայել ժողովուրդը, և 5-4-րդ խոսքից եմ կարդում։ Եվ ասում է Եդոմի երկրին բոլորտին տասնելով հովը լեռեն, կարմիր ծովուն ճամփուն չվեցին, ու ճամփու մեջ ժողովրդին սիրտը նեղացավ։ Եվ ժողովրդը Աստծո դեմ ու Մովսեսի դեմ խոսեցան ասելով, ինչու մեզ եգիպտոսեն հանեցիր, որ անապատի մեջ մեռնենք, քանզի հաց չկա, ջուր չկա, և այս չնչին հացեն մեր սիրտը զզվել է։ Հիմա տեսեք, ժողովրդը կարիք ուներ հացի, կարիք ուներ ջրի, կարիք ուներ, անապատի մեջ էր, շատ կարիքներ ուներ, և այդ ժողովրդը իրանց կարիք արտահայտեց տրտունջի ձևով, եկա Մովսեսի դեմ և Աստծո դեմ տրտնջացին։ Եվ տեսեք ինչ է, հիմա մեզ ինչ է թվում, եթե մենք մի բանի կարիք ունենք ու Աստծուն խնդրում ենք, Աստված ինչ պետք է անի, Աստված մեզ այդ կարիքը պետք է տա, չէ՞, մենք տենց ենք մտածում, բայց շատ զարմանալի բան եղավ, Աստված ոչ թե նրանց կարիք ապահովեց, այլ հաց ու ջուր տվեց, այլ այսպես արեց, և Տերը ժողովրդի վրա կիզող օձեր ղրկեց, ու խոսեցին ժողովուրդը, այնպես որ Իսրայելը շատ ժողովուրդ մեռավ։ Ուրեմն փոխանակ ժողովրդը խնդրում է հաց չունենք, ջուր չունենք, այս բանից էլ, մանանայից էլ մենք արդեն հոգնել ենք, այդ է խնդրում, և տրտունջով իրա խնդրանք ասում է, բայց Աստված հաց չի տալիս, ջուր չի տալիս, Աստված ասենք իրանց խնդրանքը չի տալիս ժողովրդի, այլ ինչ է տալիս, այլ ճիշտ հակառակը, օձեր է հանում, և այդ օձերը սկսում են կծել այդ մարդկանց, այն ժողովրդի ինչ ասեմ, կարկուտը խփած տեղնա, չէ՞ խփում, ուրեմն քիչ է հաց ու ջուր չկա, հիմա էլ օձերն են սկսում կծել, ինչու, հիմա տեսնենք ժողովրդ ջան, և ժողովրդը Մովսեսի եկան ուսին, տիրոջը դեմ ու քեզի դեմ մեղ խոսելովնից մեղանչեցինք, աղոթքր է տիրոջը, որ մեր վրա այն օձերը վերցնե, և Մովսես ժողովրդին համար աղաչեց, ուրեմն ինչև այդ ժողովուրդը չէր հասկանում, որ մեղանչել է, չէր պատկերացնում, որ այդ ժողովուրդը Աստծո դեմ տրտնջացել, մեղանչել է, և այդ ժամանակ անընդհատ Աստծուն բարկացրել է, բայց հիմա երբ որ օձերը սկսեցին կծել, արդեն նոր հասկացան, որ մենք ասում ենք քո դեմ և Աստծո դեմ մեղք են գործել, ուրեմն սա էր կարևորը, որ Աստված այնպես աներ, որ մարդը հասկանար, որ ինքը մեղավոր է, որ հասկանար, որ կարիք ունի, կարիք ունի բժշկության, այդ անապատի մեջ գտնվող մարդիկ հասկացան, որ իրանք մեղավոր մարդիկ են և կարիք ունեն բժշկության, Աստված այս աշխատանքն է ուզում անել քո մեջ, սիրելի եղբայր, սիրելի քույրիկ, Աստված ոչ թե ուզում է քեզ ճոխ տներ տալ, ճոխ մեքենաներ տալ, ճոխ չգիտեմ ինչեր անել, այդ բոլորը ունայն ու դատարկ բաներ են, ամենը կործանվելու, ամենը այրվելու և գնալու է, Աստված ուզում է, որ քո մեջ դու ճանաչես քեզ և ասես, որ ես մեղք եմ գործել, որ ես մեղավոր մարդ եմ, ես եթե չծնվեմ նորից, ուրեմն կկործվեմ, Աստված էտ ուզում քո մեջ հասկացնի, որ դու դա հասկանաս, և դրա համար մենք տեսնում ենք, որ օձերը հանեց, բայց Աստված նաև միջոց տվեց, և այսպես ասեց, և Տերը սա Մովսեսի, քեզի գիզող օձ մշին է, ու զանիկա հողի ձողի վրա դիր, և ըլլա ով որ խացնվի անոր նայի ու ապրի, և Մովսես բղնձի օձ մշինեց ու զանեկա ձողի վրա դրավ, և եղավ օձը, երբ մարդ մեղքը խացներ, անեկա բղնձի օձին նայել, նայացին պես առողջանար։ Եղբայրներ, քույրեր, հետաքրքիր է, չէ՞, օձը կծել է, մարդը եթե մնա տենց օձի կծածը, թունավոր օձեր են, խացնող, շատ թունավոր օձեր հանեց, եթե նրանք չնայեին, պետք է մեռնեին, բայց այդ մարդիկ մեռնելու այդ բանը, որ կմեռնեն, շատ շատերը հավատացին
Եվ նայեցին օծին։ Բայց ոմանք էլ ասեցին, այ մարդ, հիմա օծին նայելով ի՞նչ պետք է լինի։ Կարող է, եթե Աստված ասեր, այսինչ խոտը խառնի, այսինչ մի բանի հետ, բեր ասենք ջուրը խմի, միգուցե ես հասկանայի, բայց օծին նայելով ի՞նչ պետք է ես հասկանամ։ Եվ բայց ովքեր որ նայեցին օծին, գտան բժշկություն։ Հիմա օծին նայեցին եւ գտան բժշկություն։ Դրա համար Հիսուսը այստեղ օրինակ է բերում եւ ասում է, եւ ինչպես որ անապատի մեջ 14 համարը երրորդ գլուխ Հովանու, եւ ինչպես որ Մովսես անապատի մեջ օծը բարձրացուց, այնպես պետք է որ որդին մարդու բարձանա, որպեսզի ամեն ով որ անոր հավատաց չկորսվի հապահավիտենական կյանք ունենա։ Ինչպես որ օծը, օծին նայողը բժշկություն էր գտնում մարմնավոր, այնպես էլ Հիսուսին նայողը գտնում է հոգևոր բժշկություն։ Դու ընդունում ես, որ դու օծի կծած ես, օծը քեզ կծել է, այն չար սատանան քեզ կծել է, քո մեջ այդ թույնը կա, մեղքի թույնը կա, եթե դու բժշկություն չգտնես, ապա կորսվելու ես, Հավիտյան։ Եթե մարդ է գալիս այդ գիտակցության, որ ինքը թունավորված է, սատանայի կողմից, օծի կողմից թունավորված է, նոր նա հասկանում է, որ ինքը կորսված է առանց բժշկության, եւ այդ ժամանակ կնայի Հիսուսին, բայց քանի դեռ դու չես հասկանում, որ դու կծա, որ թունավոր օծը քեզ կծել է, սատանան քեզ կծել է, ու քո մեջ թույն կա, եթե դու չնայես կմեռնես, ապա այդ ժամանակ դու կարիք չես ունենա նայելու Քրիստոսին։ Եղբաներ, քուրեր, Աստված թող օգնական լինի, որ ինչպես որ դու ուրեմն քեզ պետք է վերստին ծնել, հիմա ինչպես, ինչ պետք է անենք, որ վերստին ծնվենք, առաջինը, որ պետք է դու ծնվես, նորից ծնվես, այդ հին կյանքով չմնաս, նոր կյանք ունենաս, երկրորդը, հիմա ինչ պիտի անես, որ վերստին ծնվես, ինչ պիտի անես, որ այդ նոր կյանք ունենաս, պիտի նայես, ինչպես որ անապատի մեջ հրյաները նայեցին օծին, այնպես էլ դու պետք է նայես համբարձված, բարձրացած Քրիստոսին, ով որ նրան նայի, ով որ նրան հավատա, ով որ նրան ընդունի իր մեջ, չի կորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Բայց այդ հավատալը լուրջ հավատալապետ, ոչ թե կիսատ-պռատ ութի մեջ։ Սիրիններս, դրա համար այսօր շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ այս կանչը, Հիսուսի այս խոսքերը, որ պետք է քեզի նորեն ծնանիս, պետք է քեզի, որ դու նայես Հիսուսին, որ բարձրացել է եւ ունենաս այդ նույն կյանքը, Աստծո կյանքը, շատ կարևոր է, որ մենք սա հասկանանք։ Շատերին թվում է, թե իրանք արդեն լավ մարդիկ են, շատ անգամ լսում ես այսպիսի խոսքեր, ասում ես, գիտես ինչ, մամուսինը շատ լավ մարդ է, չի ծխում, չի խմում, ասենք, իրամա բարոյական աշխատում, անբարոյականություն չի անում, ընտանիքի բանա, մենում է մի թեթև համարյա պատրաստ ապաշխարելու, մենում ասենք մի փոքր էլ, չգիտեմ ինչ անու ապաշխարի, եղբաներ, քուրեր, էդի քո դրահի ապաշխարության հետ ոչ մի կապ չունի, թե քո ամուսինը ինչպիսին է, լավն է, վատն է, բարոյական է, անբարոյական է, պետք է թե բարոյականին, թե անբարոյականին, թե հային, թե ռուսին, թե ավազակին, թե գողին, թե մաքսավորին, թե հասարակ բանվորին, բոլորին էլ պետք է նոր ծնունդ, նոր կյանք, օրհնյալատիրոջ անունը, եղբաներ, քուրեր, դրա համար այսօր այդ բանը, որ մենք կա, որպեսի ունենանք այդ նոր ծնունդը, պետք է նայենք համբարձված Հիսուսին, Հիսուսը հարություն առավ եւ համբարձվեց, բարձրացավ բուն երկինքը, ներկայացավ հորը իր Սուրբ Արյունով։ Մենք պետք է նայենք, ինչպես որ անապատի մեջ օծին նայեցին, մենք էլ պետք է Քրիստոսին նայենք, որպեսի բժշկվենք։ Դու հիմա տեսնում ես քեզ այդ վիճակում, թունավոր օծ է, հավատում ես, հասկանում ես, որ թունավոր օծ է կծել է քեզ, ընդհանրապես մարդուն, որ օծ է կծում, մարդը վատ է, չէ՞ զգում, հա, ասենք իրան անհանգստացնում է, ցավ է զգում, դու այդ մեղքի ցավը զգում ես քո մեջ, որ մեղքը այսօր քեզ ցավ պատճառում արդյոք, թե ոչ, եթե դու չես զգում, եթե դու օծի կծածը չես զգում, դու կարիք էլ չես ունենա վերստին ծնվելու։ Եթե բայց դու ազգում ես այդ օծի կծածը, հասկանում ես ուշ թե շուտ դու ես աշխարհից կգնաս առանց վերստին ծնվելու, այդ դեպքում նայիր Հիսուսին։ Հիսուսը բարձրացվել է երկինքը, նա միայն երկինք բարձրացավ, ով որ երկինքից իջավ,
Եվ դրա համար այսօր ինչպես Եսայի մարգարեն ասում, այս խոսքերն էլ կարդամ եւ մենք կաղոթենք, Եսայի մարգարեն ասում է հետեւյալը, Եսայի 45-րդ գլուխ 22 խոսքը, Եսայի 45-րդ գլուխ 22 խոսքը, ով երկրի բոլոր ծայրերը, ինձի նայեցեք, որպեսի փրկվիք, քանզ ես եմ Աստված, եւ ինձ մի ուրիշը չկա, ով երկրի բոլոր ծայրերը, Եսային դիմում է աշխարհի բոլոր մարդկանց եւ ասում է ինձի նայեցեք, որպեսի փրկվիք, նայեք ինձի, եթե դու իրան նայես, իրա կյանքին նայես, դու կուզես իրան նմանվել, ուրեմն նայեցեք ինձի, որպեսի փրկվիք, ուրեմն դրա համար սիրելի եղբայրներ, քույրեր, այսօր ի՞նչ է պետք մարդուն, պետք է վերստին ծնվել, առաջին է, եւ պետք է ի՞նչ անել, ո՞նց ծնվել վերստին, առաջին է պետք է ունենալ նոր կյանք, եւ երկրորդ ինչպես պետք է ունենալ նոր կյանքը, երկրորդ պետք է սա, որ դու նայես Հիսուսին, նայես համբարձված Հիսուսին, եթե Քրիստոսի հետ հարություն առանք, վերի բաները փնտրենք, թող Տիրոջ ճանապարհը փառավորվի, ասենք փառք ես Տեր Աստված, ուրեմն ինչպիսի մարդ էլ ուզմա դու լինես, քեզ պետք է վերստին ծնվել, դու մի ասի, ես ակին լավ եմ, էլ ինձ մի քիչ բան ա մնում անել, եւ սրանով իմ հարցերս կլուծվի, թող Տիրոջ ճանապարհը փառավորվի, սրտանց փառավորենք նրան, եւ կանգնենք աղոթքի,